քնությունների պատրաստվելու ժամանակ, երբ սովորում էի համալսարանում, հոգնեցի արդեն պարապելուց եւ որոշեցի լիցքաթափվել, իսկ լիցքաթափվելու միջոց ընտրեցի այդ պահին դանակը եւ վառարանի կողքին դրված փայտի մի կտոր։ Իսկ երբ ստացվեց արդեն քանդակը եւ այն անվանեցի Դավիթ անհաղթ, ինձ ոգևորեց այդ քանդակը, ոգեշնչեց, որպեսզի շարունակեմ քանդակել եւ դրանից հետո մի քանի փայտե աշխատանքներ ունեցա։ Առաջին այդ աշխատանքը ստեղծելիս պատրեցի ձեռքս, մինչև հիմա սպին մնացել է ու երևի միշտ կհիշեցնի ինձ այդ առաջին քանդակը։ Ապա Լուսինեն սկսեց մոմե քանդակներ ստեղծել։ Մի օր էլ ոչ փայտուներ ձեռքի տակ, ոչ էլ մոմ, բայց քանդակելու ցանկությունը մեծ էր։ Մտածեցի, որ մոմի նման էլի նույն տիպի, նույն նյութից գրեթե ստեղծված մի մատերիալ է ինքը օճառը, ու գնացի դեպի բաղնիկ, վերցրի արդեն օգտագործված մի կտոր ու սկսեցի քանդակել։ Ստացվեց առաջին օճառը քանդակը, անվանեցի այն ծովը, կնոջ կերպարը ներկայացնում, ու նույնքան խորհրդավոր է ու անբացատրելի երևի, որքան կնոջ կերպարն է։ Երբ մտքում որևէ կերպար է ձևավորվում այն նյութական դարձնելու համար, Լուսինեից ընդամենը դանակի ու ձեռքերի հմտություն է պահանջվում։ Իհարկե պահեր կան, որ շատ նուրբ, բարակ, ենթադրենք ոտքի մատների մասն եմ քանդակում կամ ձեռքի մատները, այդտեղ արդեն շատ նրբությամբ եմ աշխատում, որպեսզի հանկարծ կտորը դուրս չթռնի, որը հետո ավելացնել հնարավոր չի։ Օրինակ կավի հետ աշխատելը շատ ավելի հեշտ է այդ առումով, եթե մի բան ավել ես վերցնում, դուրս թողնում, հեշտությամբ կարելի է ինչ-որ նյութ ավելացնել նորից, կավի մի կտոր ավելացնել ու նորից ստանալ այն, ինչ ուզում ես։ Քանդակը ստեղծելուց հետո հեղինակն իր գաղափարներն ու մտահղացումներն ամփոփում է մի վերնագրի մեջ։ Սա կոչվում է փոքրիկ իշխանի կարոտը։ Այսինքն, երբ արդեն իր մոլորակի վրա է, նորից վերադարձել է այնտեղ, սա արդեն իմ երևակայությունն է, շարունակվում է, կարծես հեքիաթ, վերադարձել է այնտեղ և կարոտում է, թե այն 5000 վարդին, որ տեսավ երկրի վրա, թե աղվեսին, որը նրան սովորեցրեց մեծ ճշմարտությունը, որ գլխավորը աչքով չես տեսնի, միայն սիրտն է սրատես։ Արդեն բավական երկար ժամանակ Լուսինեն կոշտոճառով չի լվացվում։ Եվ հեղուկ օճառով լվացվում, որովհետև այդպես էլ չէր ստացվում օգտագործել կոշտոճառը, որովհետև ամեն մի կտորը ափսոսում էի, կարծես դեպում էր, թե քանդակ եմ փչացնում այդ պահին։ Օճառե քանդակներ ստեղծելը Լուսինեի միակ զբաղմունքը չէ։ Մովսես Խորենացու անվան համալսարանում նա դասավանդում է գրաբար։ Ինձ համար հաճելի է նաև իմ իմացած գիտելիքը, իմ ունեցած գիտելիքը փոխանցել։ Ու փոխանցել ոչ միայն որպես տեսական գիտելիք, այլ նաև գործնականում կիրառել, ցույց տալ այն ամբողջ ճանապարհը, որով անցել է լեզուն, ինչ փոփոխություններ են տեղի ունեցել։ Լուսինեն գրաբարից թարգմանել է Ուրբաթագիրքը, վերլուծել Տիրան Չրաքյանի պոետիկան, Էքսյուպերիի փոքրիկ իշխանին ներկայացրել հավերժամանուկի տեսքով, ունի նաև բանաստեղծությունների ժողովածու։ Դու ժպտում ես, և աստղերը լռությունն են երգեհոնում, ես լցվում եմ անիրական մի քնքշությամբ, որովհետև քո ժպիտով այդ աստղերը իմն են դառնում։ Ահա այս գեղեցկուհին նույնպես Լուսինեի հմուտ ձեռքերի աշխատանքի արդյունքն է։ Ուրեմն այստեղ մեխի անցք կար, մեխի հետք կար, բայց դուրս էր բերված մեխը ու աչքի բիբի շատ նման էր։ Սկսեցի նկարել, առաջինը այս աչքը նկարեցի, հետո մտածեցի, որ մյուս աչքն էլ հենց միանգամից նկարեմ։ Նկարեցի, հետո մտածեցի ամբողջ դեմքը, դեմքը նկարելից հետո սկսվեց մարմինը, մանրամասները, ու հետո երևի մի կես ժամում ստացվեց ամբողջ նկարը։ Քանդակել, նկարել, գրել, դասավանդել, այս ամենի հետ մեկտեղ Լուսինեն սիրում է նաև խոհանոցում լինել ու հյուրերի համար պատրաստվել։ Մի կադո շատ եմ սիրում, թվաց, որ դուք էլ կսիրեք, մի կադո վերցրի։ Իր բնակարանում նա ստեղծել է մի աշխարհ, որտեղ ապրում է, երազում ու ստեղծագործում։